Սեպտեմբերի 19-ին Հայաստանում նշվում է քաղաքացիական հասարակության օրը։ Այս տոնը կոչված է բնակության լայն շերտերի շրջանում տարածել քաղաքացիական հասարակության գաղափարը և նրանց դարձնել այդ գաղափարի կրողը։ Օրվա նվիրված միջոցառումները կազմակերպվում հանրապետության տարբեր վայրերում։ Այսօր Կապանի քաղաքապետին կից երիտասարդական խորհուրդը մշակույթի կենտրոնում կազմակերպել էր երկխոսություն հանուն փոփոխության խորագիրը կրող միջոցառում ցուցահանդես, որին մասնակցում են քաղաքում գործող քաղաքացիական հասարակական կազմակերպությունները։ Կապանի քաղաքապետ Պարոն Հայրապետյանի անունից ուր կրեք քաղաքացիական հասարակության ազատ և միևնույն ժամանակ պատասխանատվություն ունեցող և կրող անհատներին ու շահագրգիռ կողմերին ողջունի խոսք ասել և նման միջոցառում կազմակերպելու համար։ Ընդհանրապես քաղաքացիական հասարակությունը բաց հասարակություն է, պլյուրալիստական հասարակություն, որտեղ այդ հասարակությունը կարծես թե անկախ է պետական իշխանական համակարգից, բայց գտնվում է պետության ներսում, սակայն այն ունի համընդհանուր լուծվելիք խնդիրներ, դրանք քաղաքական, տնտեսական, սոցիալական և այլ ոլորտների լուծվելիք խնդիրներն են։ Շնորհավորում եմ տարածաշրջանի բոլոր հասարակական կազմակերպություններին քաղաքացիական հասարակության օրը նշելու, միավորվելու, որովհետև համայնքները այսօր առանց քաղաքացիական հասարակության գործունեության շատ ավելի աղքատ և շատ ավելի դխուր տեսք ունեն այն։ Ժամանակին, երբ որ հասարակական կազմակերպությունները դեռ նոր էին ձևավորվում, այդ պատմության հիմքում կանգնած էին մի քանի հասարակական գործիչներ, որոնց գործնեության, ակտիվ գործնեության շնորհիվ այսօր Կապանում ծնվել են նաև այլ հասարակական կազմակերպություններ, ովքեր համայնքի համար մեծ գործընթացներ են անում։ Քաղաքացիական հասարակության օրը Հայաստանում նշվում է 2009 թվականից, իսկ Կապանում տոնը նշվում է երկրորդ անգամ։ Երկու տարի է նմանատիպ միջոցառումներ կազմակերպում են, բայց այս միջոցառումը իր ձևաչափով տարբերվում է նախորդներից, քանի որ տվյալ դեպքում համախմբել ենք բոլոր քաղաքացիական հասարակական կազմակերպություններով, որպեսզի իրազեկենք, թե ինչ է իրենից ներկայացնում քաղաքացիական հասարակությունը, թե ինչպիսի իրավական կատեգորիա է ներառում և ինչպիսի պետության է դա բնորոշ։ Ըստ երևույթին, քաղաքացիական հասարակությունը բնորոշ է իրավական պետությանը և բնականաբար մեր նպատակն է, որպես քաղաքացիական հասարակական կազմակերպություններ և որպես քաղաքացիական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ տվյալ գաղափարը տարածենք, որպեսզի մարդիկ իրազեկ լինեն իրենց իրավունքներին։ Քաղաքացիական հասարակության օրվա նմիրված միջոցառումը 3 բաղադրիչից էր կազմված։ Քաղաքացիական հասարակական կազմակերպությունների էքսպոն բաղկացած է 3 բաղադրիչներից։ Առաջին բաղադրիչը, ինչպես տեսնում եք, ըստ տաղավարների յուրաքանչյուր կազմակերպություն ներկայացնում է իր գործունեությունը, լուսաբանում է իր գործունեության հետ կապված ընթացակարգերը։ Երկրորդ բաղադրիչը դա ֆոնդահայթայթումն է։ Այս անգամ մենք որոշեցինք որպես նախաձեռնող խորհուրդ, Կապանի քաղաքապետին կից երիտասարդական խորհուրդ, որպես նախաձեռնող խորհուրդ որոշեցինք, որ կարելի է համակարգային հիմնախնդիրները լուծել նաև քաղաքացիական հասարակական կազմակերպությունների միջոցներով և ուժերով։ Բնականաբար դրամահավաքը հենց նպատակաուղված է այդ խնդիրների ցորոշների լուծմանը, բայց հանգանակությանը մասնակցելու առումով այստեղ ուղղակի ես ուզում եմ շեշտել, որ հանգանակությանը ես մասնակցել եմ որպես Կապանի քաղաքացի, որպես անհատ քաղաքացի, այլ ոչ թե որպես կազմակերպություն, քանի որ հանգանակության բնույթը իրենից որոշակի կոմպոնենտներ է ներառում և բնականաբար չեմ ուզում նույնացնել անձը կազմակերպության հետ։ Հանգանակված գումարի ծախսման տնօրինման նպատակով բոլոր կազմակերպություններից մեկական ներկայացուցիչներից կձևավորվի հանձնաժողով, որ պատասխան կտա հետագայում խնդրի ընտրման և այդ խնդիրը լուծելու հետ կապված հարցերով ու բնականաբար հնարավոր բոլոր միջոցներով, ԶԼՄ-ներով ու նաև համացանցով կիրազեկենք, թե որ խնդիրն ենք լուծել և արդյոք այդ խնդիրը լուծելու համար որ կառույցներն են մեզ միացել կամ ինչպիսի դոնորներ են համագործակցելու կամ աջակցելու ցանկություն հայտնել։ Երրորդ բաղադրիչը դա իրազեկման քայլերն է։ Կապանում գործում է շուրջ 30 քաղաքացիական հասարակական կազմակերպություններ։ Կազմակերպիչների խոսքով փորձելու են նման միջոցառումներ հաճախակի կազմակերպել, քանզի համախմբվածությամբ հնարավոր է քաղաքի համար շատ խնդիրներ լուծել։
60 շահառու ընդամենը երամյան տարեգրություն ունեցող Կապանի մանկական կենտրոնում, մեծ թիվ են կազմում նաև տնային կանչերն ու դրսում տարվող աշխատանքները, ասում է տնորեն Մայա Միրզոյանը։ Թվային այս իրողությունը փաստում է, որ կառույցի անհրաժեշտությունն իսկապես կար։ Այն կոչված է իրականացնելու կյանքի դժվարին իրավիճակներում գտնվող երեխաների սոցիալ-հոգեբանական, մանկավարժական ու իրավական պաշտպանությունը։ Իրականացվում է սոցիալական աշխատանքի ծառայություն Կապան քաղաքի 7 թաղամասերում, համագործակցում է ոստիկանության հետ և իրականացվում է անչափահաս իրավախախտումների, վերականգնողական արդարադատություն ծրագիրը, աշխատում է ծնողների հետ, մատուցում է ծնողաբարական դասընթացներ, աշխատում է դպրոցներում։ Այս բոլորի հետ համատեղ կենտրոն ունի բազմաթիվ շահառուներ։ Այս պահին մենք, քանի որ սեպտեմբերի 1-ը դեռ նոր է և դպրոցների հետ մեր դասացուցակները պլանավորելու խնդիր ունենք, մենք ունենք մոտ 60 երեխա, բայց կենտրոն հնարավորություն ունի սպասարկելու ավելի շատ երեխաներ։ Քիչ չեն այն ընտանիքները, որտեղ ապրում է նման խնդիրներով երեխա, բայց ծնողը տեղյակ չէ կենտրոնի գոյության մասին։ Ուստի Մայա Միրզոյանը հերթական անգամ թվարկեց բոլոր այն ծառայությունները, որ իրականացնում են կենտրոնի մասնագետները, ասաց նաև, թե ովքեր կարող են դիմել իրենց օգնությանը։ Բոլոր այն երեխաները և ծնողները, ովքեր հայտնվել են կյանքի դժվարին իրավիճակներում, մեզ կարող են դիմել այն երեխաները, ովքեր գտնվում են ճգնաժամային տարիքներում, ապրել են ստրեսներ, հայտնվել են, ունեն օրենքի հետ որոշակի խնդիրներ, և բոլոր այն երեխաները, որոնց իրավունքները այս կամ այն ձև ոտնահարվել են կամ իրենք դրապաշտպանության կարիք ունեն, ամենազանազան տարբեր խնդիրներով մեզ կարող են դիմել և երեխաները, և նրանց ծնողները։ Խոսքի դժվարություն ունենալու դեպքում, խոսքի բացակայության դեպքում, եթե երեխան արդեն 3 տարեկան է և չի խոսում, կարող են դիմել, ստանալ մասնագետի խորհրդատվությունը, եթե դրա կարիքը լինի, մենք կառաջարկենք մեր ծառայությունները, եթե ոչ, արդեն խորհուրդ կտանք ինչ անել։ Կակազության դեպքում, աուտիզմի դեպքում։ Մանկական կենտրոնն աշխատում է ամբողջ տարին, բայց ուսումնական տարեմուտը նրանց համար ևս պատասխանատու շրջան է։ Քանի որ աշխատում է ուսումնական հաստատությունների հետ, բնականաբար նոր ուսումնական տարին ավելի նշանավորվում է կենտրոնում, իրականացնում է սոցիալական աշխատողի, լոգոպեդի, հոգեբանի և իրավաբանի ծառայություններ է մատուցում կենտրոնը, և ինչպես նախորդ տարիներին, այս անգամ ևս մեզ կարող են դիմել մինչև 18 տարեկան բոլոր այն անչափահասները, երեխաները, ովքեր ունեն մեր ծառայությունների կարիք։ Կառույցն ունի շատ բարեկամներ ու աջակիցներ, ասում է Մայա Միրզոյանն ու ավելացնում, որ ներկայումս ոչնչի կարիք չունեն։ Մեր բոլոր մասնագետներն ունեն բարձրագույն համապատասխան կրթություններ, կենտրոնը համալրված է անհրաժեշտ շատ նյութերով, և մեթոդական նյութերով, և ձեռնարկներով, բացի նա, որ մեր կողքին է Կապանի քաղաքապետարանը, մեզ մշտապես աջակցում է Կապանի World Vision-ի, Կապանի տարածքային զարգացման ծրագիրը, մեր կողքին է Project Harmony-ի միջազգային կազմակերպությունը, կենտրոնին այս տարի և նախորդ տարին, ինչպես միշտ աջակցել է Dante Metals Precious կազմակերպությունը, մեր կողքին է նաև Անհատ բարերարներ, կարծում եմ անհրաժեշտության դեպքում մեր կողքին շատ-շատ կազմակերպություններ ու անհատ մարդիկ կան։ Պատրաստվում են առաջիկայում նոր նախագծեր կյանքի կոչել։ Կունենանք ընտանեկան բռնությունների կանխարգելում և ընտանեկան բռնությունների կանխարգելման ուղղված ծրագիր, որն իրականացնելու ենք Project Harmony-ի միջազգային կազմակերպության հետ, ծրագիրը սկսվելու է Հաշնանը և ընդգրկելու է Կապանի, իրականացվելու է Կապանի, կարծում եմ, դպրոցներում և Քաջարանի թիվ 1 միջնակայք դպրոցում։ Համայնքային ենթակայության մանկական այս կենտրոնն իր բնույթով եզակի է Հանրապետությունում, նախատեսվում է Ստեփանավանում ևս բացել նմանատիպ հաստատություն։ Այս տողերն արտասանողներն ընդամենը 4 և 5 տարեկան փոքրիկներ են, ովքեր իրենց կյանքի առաջին կրթարանում սովորել են առաջին դասը՝ հայրենասիրություն, և ուրիշ ավելի հարմար առիթ, քան Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձն է, հաստատ չէր լինի, որպեսզի Կապանի համար 7 նախակրթարանի սաները քննություն հանձնեին։ Երեք ու
Երեխաները հագնվել էին սովորականից գեղեցիկ ու տոնական։ Տոնին համահունչ էին հագնվել նաև դաստիարակները։ Վերջիներս իրենց երգերով համեմեցին հայրենասիրական ցերեկույթը, իսկ փոքրիկները բանաստեղծություններ արտասանեցին ու պարեցին։ Ծնողների հիացական հայացքներից երևում էր, որ գոհ են իրենց երեխաների ելույթներից։ Միջոցառմանը ներկա էին նաև Զորամասի հրամանատարի տեղակալ Գոր Գրիգորյանը և հոգևոր սպասավոր Մհեր Սարգսակյանը։ Նախակրթարանի տնօրեն Ռուսանա Հարությունյանը շնորհավորեց իր աշխատակազմին միջոցառումը հաջողությամբ անցկացնելու կապակցությամբ, որից հետո ընդունեց Զորամասի հրամանատարության պարգևը։ Այս փոքրիկ ցերեկույթի միջոցով մենք ընդամենը ցանկացանք որպեսզի ձեզ գաղափարտա մեր անկախության տոնի վերաբերյալ անկախություն, որ հայ ժողովրդը ողջ կյանքի ընթացքում պայքարել ցանկացել է և ընդամենը 23 տարի առաջ կարողացավ այդ բաղձալի ցանկությունը իրականացնել, հեշտ չէր այդ ճանապարհը, անգամ արյուն է թափվել, եկեք այսօր և միշտ հարգենք և խոնարհվենք բոլոր զոհվածների առաջ։ Շնորհավորում եմ ես անկախության 23-րդ տարեդարձի կապակցությամբ, ինձ համար շատ մեծ պատիվ է, ես առաջ անգամ եմ այստեղ, շրջապատված այսպիսի հրաշալի երեխաներով, և մենք գիտենք, որ անկախությունը շատ թանկ գնով ենք ձեռք բերել, և ինձ համար մի տեսակ հուզվում եմ այն պահով, որ այսքան երեխաներ կան և այս հրաշալի երեխաները համարվում են մեր վաղվա ապագան, մեր պահողը, մեր հայրենիքի սահմանները, և ցանկանում եմ, որպեսզի նրանք աստու կամոք դառնան մեր երկրին արժանի զավակներ, մեր եկեղեցու արժանի հետևորդները։ Զորամասի հրամանատարի անունից Ռուսաննա Արմենակի Հարությունյանը պարգևատրվում է պատվոգրով Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարելիցի և մատկար սերունդին ռազմահայրենասիրական դաստիարակության համար։ Ցերեկույթի վերաբերյալ իր գոհունակությունը հայտնեց նաև նախակրթարանի երկարամյա դաստիարակ Արշալույս Վեզիրյանը։ Հենց այս տարիքից մեր երեխաները պետք է հասկանան, ինչ է հայրենասիրությունը, ինչ է հայրենիքը, իսկ մենք մեր մանկապարտեզի նախադպրոցական ուսումնական հաստատության աշխատողներս պետք է լինենք իսկական հայրենասերներ, իսկական հայրենագետներ և հայրենապաշտներ։ Հենց այստեղից է սկսվում մեր Հայաստանի Հանրապետության սահմանի պաշտպանությունը։ Ես ուսում եմ ասել, որ այդ պաշտպանության մի մասն էլ մեր զինվորականի մոտ եմ ուզում ասել, հենց վստահված եմ մեզ, այստեղ է ծնվում այս գեղեցիկ հայրենասիրությունը, այս նվիրյալ գործը, և տեղին է ասված, մերիր այնպես, որ մահը թել ծառայի հայրենիքին։ Անկախության տոնին նվիրված միջոցառումները դեռ շարունակվելու են։